Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վարժողովի մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի պարտավորությունների հարցով համազեկուցողներ Կիմո Գիլունենը Ֆինլանդիայից և Բորիանե Օբերգը Շվեդիայից փետրվարի 17-ից 20-ը փաստահավաքացով կժամանեն Հայաստան։ ԵԽԽՎ-ից հայտնում են, որ այս ընթացքում նրանք կհանդիպեն Հայաստանի բարձրագույն ղեկավարության և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Լաչինի միջանցքը 67 օր է շրջափակման մեջ է, ինչի պատճառով սննդամթերքի, վառելիքի, դեղորայքի պակաս է նկատվում։ Միջանցքն արգելափակ կողները պարտավոր են վերականգնել, երթևեկությունը հայտարարել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը։ Այս հարցի ուղղությամբ աշխատում եմ ամենօրյա ռեժիմով, սերտ կապի մեջ եմ Հայաստանի արտգործնախարարի հետ, պետք արտուղար Էնթոնի Բլինքենը նույնպես։ Այս պահին Ադրբեջանը և ճանապարհապակած մարդիկ թույլ չեն տալիս ապրանքներ մատակարարել։ Անում ենք հնարավորը դիվանագիտական ուղիներով կարգավորելու հումանիտար ճգնաժամը։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունն աջակցում է հայ ժողովրդին և հակամարտության գոտում ապրող մարդկանց, նշել է Փաուերը։ Նա հավելել է, սա աշխարհաքաղաքական խնդիր չէ, սա մարդկանց կենսական կարիքների հարց է, ճանապարհը պետք է ապաշրջափակվի։ Տեղի է ունեցել Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի և Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Քերեն Դոնֆրիդի հերթական հեռախոսազրույցը։ Կողմերը քննարկել են Հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը և Ադրբեջան-Հայաստան խաղաղ կարգավորման շուրջ բանակցությունների հեռանկարները։ Բայրամովը հայտարարել է, թե իբր Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների անվտանգացումը, անհիմն որակելով պնդումները, թե Լեռնային Ղարաբաղում լարված հումանիտար իրավիճակ է։ Ադրբեջանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Ջեյհուն Բայրամովը և Մևլութ Չավուշօղլուն հեռախոսազրույց են ունեցել, քննարկել Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքների վերացման ուղղված հնարավոր միջոցները։ Կողմերը նաև մտքեր են փոխանակել տարածաշրջանում առկայ իրավիճակի, այդ թվում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը ճեպազրույցում անդրադարձել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի Թուրքիա կատարած այցին և երկրաշարժից հետո այդ երկրին Հայաստանի մարդասիրական օգնությանը։ Նա ողջունել է Հայաստանի, նաև այլ երկրների կողմից Թուրքիայի և Սիրիայի ժողովուրդներին ցուցաբերած աջակցությունը։ Փրայսը խոսել է նաև Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացից, նա նշել է Վաշինգտոնի ուղերձը Հայաստանին, Ադրբեջանին և ամբողջ տարածաշրջանին այն է, որ անհրաժեշտ է լարվածության թույլատման միջոցներ գտնել, կանգնել համապարփակ և կայուն խաղաղ Միացյալ Նահանգները ներգրաված է այդ ջանքերում, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափերով։ Կշարունակենք անել հնարավորը, այդ թվում գործակցելով կողմերի հետ առաջ մղելու գործընթացը։ Հուսով ենք, որ մյուս երկրները ճիշտ նույն ուղերձը կհղեն։ Փրայսն անդրադարձել է նաև Ռուսաստանի խորհրդարանի խոսնակի հայտարարությանը, որը Հայաստանին կոչ էր արել ընդառաջ չգնալ արևմտյան կառույցներին։ Մենք դա դիտարկում ենք որպես ինքնիշխան երկրներին սեփական կամքը պարտադրելու փորձ։ Մենք դա առավել ցայտուն տեսնում ենք Ուկրաինայում։ Կապանում Իրանի գլխավոր հյուպատոս Աբեդին Վարամինը հանդիպել է Թավրիզի առևտրի պալատի նախագահ Յունե Ժայելի հետ։ Վերջինս ընդգծել է, որ Հայաստանի հետ առևտուր վարելու մեծ հնարավորություններ կան և պետք է ջանալ ընդլայնել այդ կապերը։ Վարամինն իր հերթին ընդգծել է, հարկավոր է Հայաստանի շուկայում առանձնահատուկ տեղ գրավել։ ԵԽԽՎ-ի մոնիտորինգի հանձնաժողովի Ադրբեջանի պարտավորությունների հարցով համազեկուցողները մտահոգություն են հայտնել ադրբեջանցի հայտնի իրավապաշտպան Բախտիար Հաջիևին կալանքի տակ պահելու կապակցությամբ։ Շահարկվում է այն կարծիքը, թե պարոն Հաջիևին կալանքի տակ պահելը կապված է նրա ակտիվիստ լինելու հետ, նրա խափանման միջոցը բազմիցս հրաժարվել են փոխել։ Դա անհամաչափ է Հաջիևի դեմ առաջադրված մեղադրանքներին, նրա առողջական վիճակն էլ մտահոգիչ է, նշել են համազեկուցողները։ Նրանց խոսքով Հաջիևի գործն արտացոլում է ադրբեջանի կառավարության քննադատների, քաղաքացիական հասարակության ակտիվիստների և իրավապաշտպանների կամայական ձերբակալությունների ընդհանուր պատկերը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։